Ասեք։ Գալեք։ Ասեք։ Գալեք։ Տվյաթերթիկ համար Երկուս։ Մեզ ինչ հանձնարարական ունեք, երևանցիներին հարցնում էր քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանը։ Նախընտրական քարոզարշավի երկրորդ օրը ավականու ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակը գլխավորող Ավինյանը թիմի հետ Էրեբունի վարչական շրջանում անցավ փողոցից փողոց, բակից բակ։ Բոլոր բակերում, երբ որ մենք պատտվել ենք, մարդիկ ասել են, մեզ սարքեք մեր գոյուղին, մենք սարքել ենք գոյուղին։ Ասել են փոխեք տրանսպորտը, մենք փոխել ենք տրանսպորտը։ Ասել են մեր բակը բարեկարգեք, մենք բարեկարգել ենք իրենց բակը։ Բնակիչները կանաչ տարածքների պակասն ընդգծեցին, խնդրելով ծառեր չկտրել։ Ավինյանն ասաց, նախորդ 1 տարվա ընթացքում 35 հեկտար կանաչ տարածք է ավելացվել։ Առաջիկա 5 տարում նախատեսվում է տասնապատիկը։ Աղբահանությունից ու բակերի աղտոտվածությունից դժգոհեցին։ Աղբահանություն փող են։ Բայց ցավը տանեմ, ես շահվա կեղտի մեջ մնացի, ես դուք եկաք նոր բակեցի, ասես ոչ կը։ Ես ուրեմն այսուհետ ամենուր կտիկա։ Ավինյանն առաջարկեց նմանատիպ խնդիրների դեպքում զանգահարել թեժ գծի 105 հեռախոսահամարով, վստահեցրեց, որ ինքն անձամբ է ծանոթանում բողոքներին, բայց եւ տեղեկացրեց, բոլոր վարչական շրջաններում ավելացվել են սանմաքրման աշխատողների հաստիկները, հատուկ միայն բակերը մաքրելու համար։ Հիմա այդ հաստիկները համալրման փուլում են։ Այս տարի 215 բակ է հիմնանորոգվել, նշեց քաղաքապետի հայտ ներկայացրած փոխքաղաքապետն ու խոստացավ, հաջորդ 5 տարվա ընթացքում չբարեկարգված բակ չի մնալու։ Վերջին պտույտներն են սրանով, սրանից հետո պիտի լավը բերես դնես բամբա։ Արցախի փողոցում երրորդ աստիճանի վթարայնություն ունեցող բարձրահարկը թեքվել, կողքի շենքին է մոտեցել։ Բնակիչներն Ավինյանին իրենց պիզայի աշտարակը ցույց տվեցին ու խնդրեցին լուծում գտնել։ Նա էլ ամենաշատը 1.5 տարի ժամանակ խնդրեց, ասաց առաջնահերթությունը 4-րդ աստիճանի վթարային շենքերի բնակիչներինն է։ Աննա Զախարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։